Սարգսյան, մենք լրագրողներ որպես եկել ենք Ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանի հանձնաժողովի նիստը լուսաբանելու, որը ձեր նախագծի հետ է կապված։ Ինչ փոխվեց։ Իրենց կամայական որոշմանը մի ենթարկվեք, սա կամայական որոշում է, կլան է գործել։ Մեր Չենք կպում, համեցեք։ Մենք ոչ մեկը չենք կպում։ Հարգելի Ենթարկվում ենք մեր օրինական, մեր դուրս ենք գալիս։ Ես շատ հանգիստ եմ։ Համեցեք, համեցեք։ Դավիթ Առաքելյանը հուսամ միջանցքում է, չի իր կաբինետը։ Պարոն Սիմոնյանը ձեր Պարոն Ղազարյան, մոտեցեք։ Հանգիստ։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Այո, հաղթել ենք։ Դուք մանիպուլացնում եք։ Ոչ, հաղթել ենք։ Գնանք օրենքը բերեմ, վճիռը ձեզ Դուք առաջի ատյանի դատարանի որոշում Ալեն Սիմոնյանի կամակատարն եք, պարոն Առաքելյան։ Դուք առաջի ատյանի դատանի որոշումը դա դեռ հաղթանակ չի եւ օրենքի ուժի մեջ մտած չի։ Հա, լավ, վերաքննիչում եք բողոքարկել, փրկուրներից եք կախվել, պարոն Առաքելյան։ Խնդրում եմ լքել տարածքը։ Շնորհակալություն։ Դուք չեք կարող մեզ զրկել շենք մտնելուց, դուք մեզ ապօրինի հավատարմագրումից եք զրկել։ Ոչ, հարգելի ՊԲՑ աշխատողներ, Օրինական պահանջող։ Հասկացա։